Չինաստանում COVID-19-ի համաճարակի պայմաններում աճում է մթերքի առաքման ռոբոտների պահանջարկը, ասում է Zen Robotics ընկերության տնօրեն Liu Xiong-ը։ Նա միլիոնավոր ձեռնարկատերերի թվում է, որոնք հետզհետե վերադառնում են աշխատանքի այն բանից հետո, երբ Չինաստանը հայտարարեց երկրի տնտեսությունը խաթարած համաճարակային ճգնաժամը հաղթահարելու մասին։ Ընկերության առաջատարը 68 սանտիմետր բարձրությամբ 6-անիվ ռոբոփոնի ռոբոտն է։ Ինքնագնաց սայլակը վաճառվում է հիվանդանոցներին, առևտրի կենտրոններին և բնակարանային համալիրներին։ Սմարթֆոնի հավելվածի միջոցով կառավարվող ռոբոփոնին կարող է կրել 40 կիլոգրամ և տեղաշարժվել մինչև ժամում 10 կիլոմետր արագությամբ։ Էլեկտրոնային առևտրի պահանջարկը կտրուկ աճել է կորոնավիրուսի բռնկման հետևանքով խոշոր քաղաքների հետ կապը սահմանափակելուց հետո։ Այլ վայրերում բնակվող 100 միլիոնավոր մարդկանց հորդորում են հնարավորինս տանից դուրս չգալ։ Ընկերության մաքրող և պարեկային ռոբոտները մշակում են ջերմատեսողական պատկերման տարատեսակ տվյալներ, ասում է Լիուն։ Շրջապատից ստացված տվյալների հիման վրա ռոբոտները կատարում են իրազեկման, նույնականացման, մոնիտորինգի գործողություններ։ Ռոբոտներից մեկը այժմ բարեկություն է իրականացնում Շանհայի Taikoo-Hui առևտրի կենտրոնում։ Այն նկատում է բաց դեմքով գնորդներին և հիշեցնում, որ պետք է դիմակ կրեն։ Ռոբոտը նաև տրամադրում է ձեռքերը ախտահանող հեղուկ և հաղորդում հակավիրուսային պաշտպանության տեղեկություններ։ Համաճարակը ստիպեց գիտակցել, թե որքան խոցելի է մարդը, իսկ ռոբոտները կարող են լրացնել այդ բացը և մատուցել ապահով ծառայություններ։ Պեկինը մեծ ներդրումներ է կատարել համալսարաններում և հետազոտական ինստիտուտներում ռոբոտաշինության բաժիններ հիմնելու համար։ Մասնավոր հատվածի մշակողները կարող են դիմել հետազոտական դրամաշնորների և այլ աջակցության։ Լիուի խոսքերով կարանտինի և ճանապարհորդական սահմանափակումների պատճառով իրենց արտադրությունը հետ էր ընկել գրաֆիկից, սակայն անցյալ ամիս կարգավորվել է։ Դժվարությունների մի մասը կապված է նյութատեխնիկական ապահովման, մի մասն էլ մարդկանց սահմանափակ հոսքի հետ։ Պեկինի քաղաքային իշխանությունները Zen Robotics-ը ներառել է համաճարակային նոր տեխնոլոգիաների պաշտոնական ցանկում, այդպիսով աջակցելով ընկերության գործունեությանը։ Լիուն ցանկանում է կատարելագործել տեխնոլոգիաները վարակազերծման գործառույթներով համալրելու ուղղությամբ։ Լիուի խոսքերով ընկերությունը առաջիկա 6 շաբաթների ընթացքում նախատեսում է արտադրել 90 ռոբոտ։ Այժմ մեր նպատակն է եկամուտները հավասարեցնել ծախսերի և աստիճանաբար ձգտել շահույթ ստանալ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։